քանի կիլոգրամ պլաստիկ ենք հավաքել, քանի որ ունենք այսպիսի կշերք։ Հիմա ես կկանգնեմ կշերքին։ Դուք տեսեք, թե ես քանի կիլոգրամ եմ։ 58 կիլոգրամ 600 գրամ։ Հիշեք այս թիվը, որովհետև մենք հետո պիտի հանենք։ Լավ, վերջում կհանենք։ Հիմա դու արագ տեմպերով տալիս ես ինձ սրան, ես սրանցով կշորվում եմ։ 3, դուր։ Ապրես, մի րոպե, այնպես անենք չպատրվի, հա, այդ չունենք։ 64 ու 4, գում արած, Ռոբերտ արի օգնի, որ արագ փոխանցես ինձ։ Ուրեմն, Վացուն մեկ ու յոտ, Վացուն չորս ու հարյուր, սա երոցուն 2 կիլոգրամ, Վացուն մեկ ու կես կիլոգրամ, 64 ու 4 ու 61 ու 7 մեկ գրամներ չկան, սիրուն գրի մի քիչ։ 5 Դե գումարի շատ արագ, վերջի թվերը սկսում ես չէ՞ գումարել։ 4-ին 7 4-ին 1 հավասարը 5 5-ին 3 3 հավասարը 8 8-ին 4 12 12-ին 2 հավասարը 14 4 և 1 1-ին 15 մեկն ունենք, 16, մեկը գրում ենք, մեկը պահում։ Վեցակամաց հավասարը 36։ Ինչ ունենք պահած? Ունենք պահած 1։ Դե գրի 37։ 64 Ստուգենք, լավ, տեսնենք ճիշտ ենք ստացել։ 64 ու 4, հետո 3 Մենք հաշվեցինք հաշվիչով, իսկ հիմա պետք է հանենք ընկեր Հայկու քաշը։ Ճիշտ էինք հաշվել մենք։ Այո, դու կշորվում ենք 58 ու 6, դե գրի։ 1, 2, 3, 4, 5, 6 անգամ, 6 անգամ դու կշորվել ենք։ Ուրեմն ինչ պիտի անենք։ Ուրեմն պետք է 6 անգամ 58 ու 6 անենք։ Դե գրի, 58 ու 6, 58 ու արագ։ Ահա։ 6 անգամ 6 36 3-ը գրում ենք, 3-ը պահում։ 6 անգամ հավասարը 48, 3-ն ունենք, հավասարը 40, 51, 1-ը գրում ենք, 5-ը պահում ենք, 5-ը պահում, 6 անգամ 5 հավասարը 30, ինչ ունենք պահած։ Լո, ոնց, ինչ ունենք պահած, 5 ունենք պահած, 39-ն էլ 5 հավասար, 35, դե գրի, 35, մեկից հետո կետնիր, չէ, մենք հիմա ինչ պիտի անենք, ես ամբողջից մենք պետք է անենք ընկեր Հակոբ ու քաշը, կետուտ, հանենք 350, մեկ ու 6, 8-ից 6 երկու, 6-ից 1 7-ից 5 երկու, 3-ից 3, ուրեմն մենք քանի կիլոգրամ ենք հավաքել, 25
5-2, եթե մենք վաճառենք 1 կիլոգրամը 100 դրամով, մենք որքան գումար պետք է աշխատենք? 25 անգամ 100, 1 կիլոգրամը 2500 դրամ։ Ապրես։